Մենք եւ մեր ժողովուրդը ինչ մեղք ունի, որ ձեր բոլոր թեկնածուները հանցագործ են դուրս գալի վերջում։ Հանցագործ են դուրս գալիս, դատական վճիռներով են հանցագործ դուրս գալիս, ոչ թե քաղաքական գնահատական եմ ես հիմա հնչեցնում։ Դատական վճիռով ձեր թեկնածուները հանցագործ են։ Հանցագործ։ Դուք վարչապետի թեկնածու եք առաջադրել, ով պարզվավ հանցագործ է։ Հեղափոխության օրերին զենք էր ինչ որ ցույց տալի մարդկանց, սպառնում էր երիտասարդներին, ծեծում էին, բռաբուսներով գալիս քշում էին երիտասարդների վրա, ու այո, պետք է այդ մարդիկ գնան փտեն բանտերում։ Դուք էլ շատ լավ հասկանում եք ինչա տեղի ունենում, էլի։ Ասում եմ, այն ժամանակ քաղաքականությունը օգտագործում էիք, որ գողանայիք եւ լափեիք, հիմա էլ քաղաքականությունը փորձում եք օգտագործել, որ ձեր լափածն ու գողացածը պահեք եւ դրա համար պատասխանատվություն չկրեք։ Գաք մտնեք քաղաքական հովարի տակ եւ ասեք, տեսեք, տեսեք, մեզ քաղաքական հետապնդման են ենթարկում։ Ինչ քաղաքական հետապնդման, ոնց կարելի է քաղաքական հետապնդման ենթարկել Վարդանիկին, օրինակ։ Ամենամեծ ցանկության դեպքում դա հնարավոր չի անել, օրինակ, էլի։ Կամ Դավիթ Համբարձումյանին, Մասիսի քաղաքապետով 6 տարի 3 ամիս դատապարտվեց ձեր սիրելի վարչապետի թեկնածուն։